տարվա ընթացքում մեր մարկային պարտքը ավելացավ շուրջ 1 միլիարդ դրամով, դոլարով, եւ այդ գումարները օգտագործվեցին բացառապես անարդյունավետ։ Դա ոչ միայն իմ գնահատականն է, դա շատ մասնակիցների գնահատականն է, եւ այդ 1 միլիարդ դոլարը այս իշխանությունները օգտագործեցին թոշակներ եւ աշխատավարձներ բաժանելու համար։ Մեր ժողովրդի ավելի պարզ մաչելի բացատրելու համար կուզեի մեկ օրինակ բերել։ Մենք այսօր ունենք 1 միլիարդ դոլարից ավել արտաքին պարտք ավելացված, որը չի օգտագործվել որևէ հավելյալ արժեք ստեղծելու համար, եւ այդ պարտքը այս իշխանությունները թողելու են հաջորդ իշխանությունների ուսերին եւ մեր սերունդների ուսերին, այսինքն այսօրվա գումարները, որը նրանք վերցրել են պարտքի տեսքով, որ այսօրվա հարցերը լուծեն, այս գումարների վերադարձը մնալու է մեր սերունդների ուսերին եւ այդ ծանր բեռը նրանք պետք է կրեն։ Գումարները, որոնք ծախսվել են, ելի եմ նշում, արդյունավետ, ծախսվել են բացառապես աշխատավարձներ, թոշակներ, իսկ ամենակարևորը իրենց պարգևաճարներ բաժանելու համար։